Վիրտուալ աշխարհի զարգերակն ու հազար է մեկի ռիթմը։ Թվային իրականությունը ձեր հեռուստաէկրաններին, ինտերակտիվն է եթերում, բարի օր։ Այս թողարկման ամենավերջին լուրերը Adnaklassniki-ից, սոցցանցերից և բլոգերից։ Համաշխարհային կոնֆերանս Երևանում և իհարկե ամենա YouTube Միկայի Գրես Քելին հայեցի կատարմամբ։ Բացառիկ ռեպորտաժ Երևանում առաջին անգամ անցկացվել է TEDx համաշխարհային կոնֆերանսը, ինտերակտիվը միակն էր, որին թույլ է տրվել լուսաբանել։ Ինչպես եւ որտեղից ու առանց վիրուսների ներբեռնել ֆիլմեր ու երգեր։ Adnaklassniki-ի ամենապոպուլյար ու տարօրինակ ստատուսները 400 ամենահարուստ ամերիկացիները հարստացել են Facebook սոցիալական ցանցի շնորհիվ։ Հանրահայտ Միկայի զուտ հայկական նմանակումը ամենա YouTube։ Ինտերակտիվ ստեղծագործական թիմը միակ նկարահանող խումբն է, որին հաջողվել ու թույլատրվել է նկարահանել ու պատմել վերջերս Երևանում անցկացված TEDx համաշխարհային կոնֆերանսի մասին, որտեղ ելույթ են ունենում աշխարհի բացառիկ ու բացառիկ տաղանդավոր դեմքերը։ Նրանք խոսում են ու առաջարկում աշխարհը առաջ տանելու գիտական, սոցիալական և իրենց անձնական փորձը։ TED-ում ելույթ են ունեցել այնպիսի դեմքեր, ինչպիսին ասենք Բիլ Գեյթսը, Քլինթոնը, Միշել Օբաման։ Մի խոսքով, այն համաշխարհային հավաք է, որտեղ մուտքի տոմս ու անգամ հրավիրատոմս ունենալու համար պետք է բավականին լուրջ հեղինակություն լինել։ Դուք այս պահին բացառիկ եք։ TEDx Երևանը տեսել ու պատմում է Արտյոմ Լևոնյանը։ Աշնանային այդ օրը հյուրանոցային համալիրի միջանցքները լիքն էին ու բազմամարդ, ընտրվել էին բացառիկները հրավիրատոմ ստացել միայն ընտրյալները։ Հայաստանում առաջին անգամ անցկացվեց TED համաշխարհային կոնֆերանսի տեղական տարբերակը՝ TEDx Երևանը։ Չկարելի։ Ոչ ոք նկարանելու իրավունք չունի։ Բոլոր բացառիկ կադրերը հետո արդեն օնլայն տարբերակով։ Մեր նկարանող խումբը միակն էր, որ վավերացրեց այս միջոցառումը։ Սա TED-ի պահանջն է, մենք ընտրություն չունենք։ TED-ի լիցենզիան կազմակերպիչները ստացան մեծ դժվարությամբ, այս հարցում նրանց օգնեց մեր ամերիկացի հայրենակիցը, այսպես կոչված օրիգինալ TED պերսոնա Ալեքսիս Օհանյանը, այն էլ միայն X հավելվածով։ X-ը նշանակում է TED-ից անկախ տեղում, տեղական, ասենք, մասշտաբներով կազմակերպող միջոցառումներ, որոնք TED-ի ֆորմատի են։ Անկախ ու թափանցիկ ընտրությամբ TEDx Երևանի մասնակցեցին 19 սփիքերներ, այսինքն ելույթ ունեցողներ։ Հրավիրյալ ներկային արտասահմանից, որոնք ներկայացրին իրենց պատկերացումները աշխարհ առաջ մղելու մասին, պատմեցին իրենց անձնական փորձառությունը ու տարածեցին իրենց գաղափարները։ Շատ կարևոր է նաև այն, որ ասենք լինի տարածք, որտեղ որ մարդիկ հանգիստ կան տեսելու այն կարևորագույն բաները, որոնց իսկապես իրենց հաջողության են բերել։ Ցավոք սրտի այսօր քչերն են, որ կիսվում են այն հետաքրքիր բաները, որ իսկապես իրենց հաջողության են բերել։ Այն նուրբ բաները, հա, տողատակի կարևոր գործոնները։ Ալեքսիս Օհանյանը այն փոքրատիպ բանախոսներից էր, որ համաշխարհային TED-ում արդեն մեծ փորձ ուներ։ Այստեղ նման հավաք անցկացնելու գաղափարը հենց նրանն էր։ Ալեքսիսն այդ օրը ներկայացրեց սոցիալական մեդիայի ու հաղորդակցության նոր ձևերի մասին իր պատկերացումները։ Նա մասնակցել է բազմաթիվ օրիգինալ TED-երի և համոզված է, որ ամեն ինչ ստեղծում է ոչ թե ելույթի ընթացքում, այլ ելույթից հետո։ Get them having coffee and discuss. Շատ ավելի լավ բաներ են տեղի ունենում սեսիաների միջև, երբ մարդիկ խոսում են, քննարկում ու վիճում։ Դրանից հետո նրանք իմեյլներ են գրում, հանդիպումներ են կազմակերպում։ Ինձ թվում է դրանք հավելյալ օգուտներ են, որոնք դուք կտեսնեք օրեր, շաբաթներ ու ամիսներ հետո։ Ամերիկացի Ռիչ Գոլդմանի համար TED-ը կապեր հաստատելու ու բիզնես նախագծերի գաղափարներ ստանալու եւս մեկ մի հնարավորություն է։ Նրա համար շատ կարևոր է սոցիալական մեդիան ու դրա ազդեցությունը այս հազարամյակի հասարակությունների վրա։ Ուստի առաջարկում է այն վերածել բիզնես միջավայրի ու համագործակցությունը զարգացնել հենց այս ձևաչափով։ Facebook-ը Ռիչի համար առաջնային տեղում է։ Facebook-ում տոննաներով ընկերներ ունեմ, որոնք բոլորը Հայաստանից են։ Ես միշտ չէ, որ կարողանում եմ հասկանալ, թե ինչ են գրում կամ կծում, որովհետև հայերեն են ուղարկում, բայց նրանք շատ ակտիվ են եւ ես կարծում եմ, որ սոցիալական մեդիան մեծ գործ ունի անելու Հայաստանում։ Հայաստանն Ասիայում է, Եվրոպայում թե Եվրասիայում այս հարցի պատասխանն է փորձում գտնել Թիմոթի Սթրեյգը։ Նա արդեն 10 տարի է ինչ Հայաստանում է, որոշել է Հայաստանի ներկայացնել աշխարհին ու ցույց տալ նրա տեղը աշխարհում։ Սա է Թիմոթի ելույթի հիմնական նպատակը։ TEDx-ը Հայաստանի մասին ասում է, որ Հայաստանը այստեղ է, որ այստեղ կան կիրթ, շատ աշխատող, խելացի մարդիկ։
Շատ լավ է, որ Հայաստանում ամենամեծ շոկոլադի չգիտեմ ինչն է պատրաստվել, ամենաերկարալար մեքենան է նախագծվել։ Դրանք շատ լավ բաներ են, բայց մենք ուզում ենք, որ Հայաստանը ճանաչվի խելացի քննարկումների, գաղափարների ու նոր մոտեցումների շնորհիվ։ Աննան Գյումրիից է եկել Երևան պատմելու երիտասարդության ու դրա ներուժի կարևորության մասին։ Թեդի մասին լսել էր, սակայն մտքովից երբեք չէր անցել, որ հնարավորություն կունենա ելույթ ունենալ այս դահլիճում։ Զանգեցին Երևանցի ընկերները։ Այս զանգից հետո մի քանի օր չի քնել, մտածել է, թե ինչ է խոսելու և որոշել է լսելի դարձնել հենց երիտասարդների ձայնը Հայաստանում։ Ըստ նրա, երիտասարդությունն է, որ կարող է փոխել աշխարհը, ինչն էլ թեդի հիմնական գաղափարներից մեկն է՝ հավատալ ներուժին ու անել անհավատալին։ Մեր մոտ Հայաստանում, որպեսզի քեզ լուրջ ընդունեն, պետք է լինել մինիմում 100 կիլո, մինիմում 60 տարեկան ու շատ բարձր ձայնով գոռալ ու պարտադիր չի լսել մյուսներին։ Անկախ քաշից, տարիքից ու մասնագիտությունից, այսօր տեղեկատվական տեխնոլոգիաները հնարավորություն են տալիս լսելի լինել ցանկացած հեռավորության վրա։ Հենց այ հասկացել ու փորձում բիզնես միջավայրում օգտակար դարձնել Ռաֆիկ Հասարջյանը։ Նա համոզված է, որ բիզնեսը Հայաստան տեղափոխելու է, գաղափարներն այստեղ իրագործելու համար որևէ խոչընդոտ չկա։ Սերժ Թանկյանին իմ համար շատ հետաքրքիր, այսինքն ինքը իր կոմից, իր ոլորտում ինքը արտահայտեց այդ գաղափարը, որ ես ունեի բիզնեսի ոլորտում։ Սերժ Թանկյանը հրավիրյալ մասնակից էր, բայց դահլիճում չէր, նա առաջարկում էր ու նաև հարցնում, ինչպես նաև երաշխության միջոցով հայրենիք վերադարձնել նրանց, ովքեր հեռու են։ Այս միտքը շարունակելով Ռաֆին առաջարկում է սոցիալական մեդիան։ Գիտի սեփական փորձով եղբայրը ճարագայթումային մասնագետ է, բայց գործում է օնլայն Իսպանիայից Ամերիկա։ Կարող են այդ նույն ծառայությունները, որ մատուցում են այնտեղ, ստեից մատուցեն։ TEDx Երևանը շարունակվեց հայկական ռիթմերով ու ավարտվեց նոր գաղափարների ծնունդով։ Օրիգինալ TED-ի կազմակերպիչները շուտով կընտրեն Երևանյան TEDx-ի լավագույն 3 մասնակիցներին, որոնք կհայտնվեն համաշխարհային հավաքի պաշտոնական կայքում։ Այժմ նրանց մասին, ովքեր բացառիկ են, որովհետև ազգային փոքրամասնություն են։ Վերջերս Հայաստանում անցկացվեց ազգային փոքրամասնություններին բլոգոսֆերա ինտեգրելու համար նախատեսված սեմինար։ Նրանց սովորեցրեցին բլոգ բացելու և այն վարելու պարզագույն կանոնները։ Սրա արդյունքում ստեղծվեց ևս 8 նոր բլոգ։ Այժմ եզդիները, ուկրաինացիները և բելոռուսները ինտերակտիվ են, իսկ ինտերակտիվի եթերում տեղական և տեղային լուրերի ժամն է։